Քաղաքացիական ակադեմիա կենտրոն հասարակական կազմակերպության եւ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավարության դրամաշնորհի շնորհիվ կամուր ծրագրի շրջանակներում իրականացվում են ծրագրեր։ Ծրագրերի մասին զրույց ունեցանք ծրագրի ղեկավարների ու կազմակերպիչների հետ։ Ծրագրով նախատեսված են բավականին մեծ քանակով միջոցառումներ, սայթի պատրաստում, որպեսզի երիտասարդներ ամրանան իրենց գյուղին, իրենց համայնքին, իրենց երկրում, աշխատանք ունենան, փնտրեն եւ այսօրվա տնգած ծառ կլինեն որպես խորհուրդ, որ այսօրվա մեր պատրաստած կադրերը վաղը մյուսում կգտնեն իրենց աշխատանքը եւ կշենացնեն իրենց երկիրը։ Դրամաշնորը ինքը բավականին ընդարձակ էր, ինչ առումով, որ դրամաշնորի շրջանակներում ծրագիրը կոչվում էր կամուրջ, կամուրջ ծրագիր։ Դա ուրախ եմ ես շատ, նորին խոսքում ասացի, որ մեզ այս ծրագիրը, դա մեր ծրագիրն է, բայց շնորհակալ ենք, որ քաղաքապետը, փոխմարզպետը ներկա եղան եւ մենք մեզ լավ ենք զգում, պաշտպանված ենք զգում, երբ տեսնում ենք, որ հասարակական կազմակերպություններին օգնում են նաեւ տեղական մարզային իշխանությունները, դա ստիմուլ է տալիս։ Կամուրջ ծրագրի շրջանակներում Հրազդան քաղաքում տեղի ունեցավ ծառատունք, որին մասնակցեցին Կոտայքի փոխմարզպետ Կարեն Պապոյանը, Հրազդանի քաղաքապետ Արեմ Դանելյանը, մի խումբ աշակերտներ եւ ուսանողներ։ Միշտ տրամադրությամբ մասնակցում ենք։ Շատ ուրախ ենք, որ բնությանը լավ գործ ենք անում, ծառեր ենք տնկում, ապագայում դա մեր սերունդն է վայելելու այդ մաքուր օդը, այդ ծառների գեղեցկությունը։ Շատ լավ ենք տրամադրված։ Ուզենք որ շարունակենք։ Այո, ես ուրեմն շատ ուրախ եւ շատ ուրախ եմ մասնակցում եմ նման նախատիպ ունեցող ծրագրերին, հուսով եմ շարունակական կլինի եւ բոլորին եմ կոչանում, որ մասնակցեմ ոչ միայն մեկ եւ նաեւ օգնեմ մեզ պահպանել, մշակել ծառերը։ Պետք է նայել ծառերը, պետք է ջրեն շարունակական գան մշակեն։ Ճիշտ է, բնության պահպանության պետական եւ հասարակական աջակցությունը մեծ դեր ունի, սակայն հույս ունենք, որ շարունակաբար հետևողական աշխատանքներ կիրականացվեն, որպեսզի աշխատանքները իրենց արդյունքը տան, Հրազդան քաղաքում ավելանան կանաչ տարածքները, քանի որ բնության պահպանությունը համամարտկային հիմնախնդիր է։ Երևանի կանաչապատ տարածքները տարեց տարի նվազում են, չնայած այն բանին, որ քաղաքապետարանն իր բյուջեից հսկայական գումարներ է հատկացնում այդ տարածքները վերականգնելու համար։ Այս տարի օրինակ քաղաքապետարանը ըստ բնապահպան Ինգա Զարաֆյանի հատկացրել է մոտ 11.5 միլիարդ դրամ։ Զարաֆյանն ասում է, որ քաղաքապետարանը նախընտրում է էկզոտիկ երկրներից թուփու ծաղիկներ կրել ու կանաչապատ տարածքներն ավելացնելու փոխարեն դեկորատիվ միջոցներով գեղեցկացնել քաղաքի որոշ հատվածներ։ Նրա խոսքով միջոցների աննպատակային օգտագործման մասին են վկայում օրինակ Մաշտոցի Պուրակում տնկված թանկարժեք ծառերը։ Երևանում անցյալ տարի ներմուծվել է Իրանից մեծ կանակով տույաներ, հենց քաղաքապետարանի պատվերով, քանի որ ձմերը շատ ցուրտ էր, ուղղակի նո չգիտե ոչինչ ասվել են, բան, այսինքն մենք կորուստ ունեցանք։ Ըստ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի համակարգող Լենա Նազարյանի, պատահական չէ, որ քաղաքապետարանը նախընտրում է ոչ թե մարզերից տնկիներ գնել, ինչը քաղաքի համար շատ ավելի արդյունավետ կլիներ, իսկ բյուջեի համար մատչելի, այլ պարզապես դրսից ներմուծել տարբեր թփեր եւ սերմեր։ Նրանք պատահական ընկերություններ չեն եւ սովորաբար քաղաքապետարանի աշխատակիցները կամ աշխատակիցների, իհարկե պաշտոն զբաղեցնող աշխատակիցների բարեկամներն են այդ ընկերության հիմնադիրները եւ նրանք են ներմուծում եւ բնականաբար ստանում պետական պատվեր։ Հակակոռուպցիոն կենտրոնը հնարավորություն է ունեցել միայն ուսումնասիրել քաղաքապետարանի ներկայացրած 2003-ից 2007 թվականների տվյալները, քանի որ դրանից հետո կանաչապատ տարածքների հաշվառում չի իրականացվել։ Այս տվյալներն ակնհայտ փաստում են, որ կանաչապատ տարածքները էականորեն նվազել են։ Եթե օրինակ 2003 թվականին կանաչապատը եղել քաղաքի 1200 հեկտար տարածք ընդգրկող այգիների 73%-ը, ապա 2007-ին այդ թիվը կտրուկ նվազել է, հասնելով 29%-ի։ Այս ցուցանիշը 2007-ից մինչև այսօր էլ ավելի է նվազել, պնդում է փորձագետ աշխարհագրական գիտությունների դոկտոր Հովիկ Սայադյանը։ Քաղաքն այժմ փոշու մեջ է քաղաքապետարանի, այսպես ասած, ծաղկային քաղաքականության պատճառով։ Դրա հետևանքով ծանր մետաղների քանակը, կապարը, ես երեկ նաև նյութ կարդացի սնդիկի մասին, որ սնդիկի քանակությունները բավական շատացել եւ ասենք
բուսականության միջոցով ասում է սննդային շղթա եւ ամիջական վտանգ ռիսկ։ Սնդիկը կապարը դա մտավոր ունակությանն է, ծնելության վրա է ազդում, ասենք սրնդի առողջության վրա է ազդում եւ այդ բոլոր փոփոխությունները ակնհայտ է։ Երևանի քաղաքապետարանից տեղեկացրին, որ այս տարի տնկվել է արդեն 40,000 ծառ, իսկ երկու օրից այդ թիվը կավելանա ևս 20,000-ով։ 2014-ի ընթացքում Երևանում նախատեսված է եղել տնկել 2,100,000 ծաղիկ։ Բնապահպան Ինգա Զարաֆյանը համոզված է, որ այս ծաղիկներով եւ դեկորատիվ թփերով քաղաքը զարդարել է մեծ կոռուպցիոն ռիսկեր է պարունակում, քանի որ հնարավոր չէ հաշվել, թե իրականում տարվա ընթացքում որքան տնկվեց, ինչ հաճախականությամբ եւ այլն։ Կանաչապատման ծառերով կանաչապատման տարածքների փոխարեն մենք ունենք ծաղիկներ, որոնք իհարկե շատ սիրուն են, բայց նրանք ոչ մի այդպիսի ֆունկցիա չեն կարող կրել, որովհետև ոչ մի կլանում չկա։ Ուշադրություն, էլեկտրոտեխնիկայի մեծ վաճառք ինքնարժեքով Ռեզդենի Վեգա խնութում բացման տարեդարձի կապակցությամբ։ Միայն 3 օր, նոյեմբերի 5-ին, 6-ին և 7-ին Վեգա խնութի ողջ տեսականին կվաճառվի ինքնարժեքով։ Գնումներ կարող է կատարել ինչպես կանխիկ, այնպես էլ ապարիկ։ Առաքումն ինչպես միշտ անվճար։ Երաշխիքը մինչև 4 տարի։ Հասցեք Քաղաք Ռեզդան, Անդրանիկի փողոցը 66, հեռախոս 098-000-271։ Վեգա միայն շահավետ գնումներ։ Ժողովրդագիր Ռուբեն Եգանյանի տվյալներով 2001-ից 2011 թվականների ընթացքում 320,000 մարդ անվերադարձ լքել է Հայաստանը։ Պարոն Եգանյանը միգրացիայի նման աճը պայմանավորում է 3 գործոններով։ Աշխատանքային վաստակների ցածր մակարդակն է։ Երկրորդ տեղում, ուրեմն ապագայի նկատմամբ բարձրացել է անդորում է սանը այն սոցիալ հոգեբանական գործոններն են, ապագայի նկատմամբ անվստահություն եւ այլ եւ այլ։ Երրորդ տեղը իջել այն գործոնը, որը 90-ական թվերի միգրացիաներ ուրեմն պայմանավորում հիմնականում։ Դա աշխատատեղերի բացակայություն կամ աշխատանքի ընդհանրապես բացակայություն գործոններ։ Աշխարհում յուրաքանչյուր 14-րդ կին հիվանդ է քաղցկեղով։ Այս մասին է հայտնում Հայ-ամերիկյան առողջության կենտրոնի տնօրեն Խաչանուշ Հակոբյանը։ Նա ցավով է հայտնում, որ միայն իրենց կենտրոնում յուրաքանչյուր շաբաթ քաղցկեղի մոտ 20 դեպք է հայտնաբերվում։ Տիկին Հակոբյանը կանանց ընդամենը 1 օրդոր ունի։ Ուղակի գնում ենք բժշկին, նախանշում ենք այդ 1 օրը մեր համար եւ այցելելով բժշկին ապահովագրում ենք մեր կյանքը, մեր երեխաների առողջ ապագան, քանի որ երբ հիվանդ է մայրիկը, հիվանդ է ամբողջ ընտանիքը։ Կառավարությունն այսօրվա նիստում ազգային անվտանգության ծառայությանը 20,500,000 դրամ հատկացնելու որոշում ընդունեց։ Գումարը ոչ թե Հայաստանի ազգային անվտանգությանն է ծառայելու, այլ պարզվեց Հայաստանում տեղակայված ռուսական բազայի։ Ընդ որում նման հատկացումներ պետական բյուջեից կատարվում են տարեկան 4 անգամ, թե ինչու ներկայացրեց ազգային անվտանգության ծառայության պետ Գորիկ Հակոբյանը։ 2006 թվականի երկրորդ եղամսյակում Հանրապետությունում տեղակայված ռուսական դաշնության սահմանապահ զորքերի համար Հայաստանի Հանրապետության տարածքում երկաթուղով իրականացվող միջպետական ռազմական փոխադրումների հետ կապված 20,561,000 դրամ ծախսերը Հարավ-Կովկասյան երկաթուղի փակ բաժնաբերական ընկերությանը փոխհատուցելու հանգամանքով։ Չկարևորելով այսօր կառավարության հատկացրած գումարի չափը, քաղաքագետ Գագիկ Համբարյանը այնուամենայնիվ զավեշ տալի է որակում փաստը, որ Հայաստանը հոգում է իր տարածքում գտնվող ռուսական բազայի ծախսերի կեսը, քանի որ այլ երկրներում տեղակայված բազաների համար ռուսներն իրենք են բավականին մեծ գումարներ վճարում։ Սա երևի թե ռուսական աշխարհում միակ ռազմաբազան է այն քչաթիվներից, որի դիմաց ռուսաստանը ոչ միայն փող չի վճարում, այլ նաև մենք ենք վճարում։ Ռուսները նույնիսկ կանտի ռազմաբազայի համար, որը գտնվում է Ղրղստանում, առելի գումար են վճարում։ Ես էլ չեմ ասում նույն Սիրիայի տարածքում ուրեմն Տարտուսի ռազմաբազան, նույն Բելոռուսի տարածքում գտնվող ռուսական ռազմաբազաների մասին, որոնց դիմաց Ռուսաստանը բավականին մեծ ուրեմն զիջումների է գնում գազի քնի վերաբերյալ Ռուսաստանի բաով։ Ուներ ռազմաբազա Ադրբեջանում Կաբալայի, որի դիմաց չկարող չցանկանալով ավելին վճարել դուրս բերեց, հասկանում եք, ոչ միտեղ ռուսերին ոչ ոք անվճար ռազմաբազա չի տրամադրում, այն էլ ոչ միայն անվճար, այստեղ նաև ծախսերի կեսն ենք մենք հոգում։
առավել զավեշտ համարեց ռուսական կապիտալով աշխատող ընկերության Հարավկովկասյան երկաթուղու մատուցած ծառայության դիմաց կառավարության կողմից տրամադրվող դրամական փոխհատուցումը։ Զավեշտը նրանում է, որ այսօրվա դրությամբ նույն ռուսական ռազմապազայի ծախսերը, ուրեմն մենք տրամադրում ենք նույն Ռուսաստանի կողմից վերածվող Հարավկովկասյան երկաթուղիներ կազմակերպությանը, սա է զավեշտը։ Գագիկ Համբարյանի կարծիքով հայ-ռուսական միջպետական ու վերջինիս բնորոշմամբ անարդար պայմանագիրը վերանայման կարիք ունի։ Հերթական անարդար, կարելի ասել, գործընկերության հիմքերի պատճառներից մեկն է, որ մենք լինելով բավական վատ սոցիալ-տնտեսական վիճակում ներգայումս ևս շարունակում ենք հովանավորել ռուսական ռազմապազայի, ուրեմն, ծախսերի կեսը։ Ես իհարկե հասկանում եմ, որ ռուսական ռազմապազայի արկայությունը ստապեցնում է մեր հարևաններին, բայց միևնույն ժամանակ նույն Ռուսաստանը շատ լավ պետք է գիտենա, որ իր ռազմապազայի արկայությունը Հայաստանում ապահովում է նախ ամենաառաջինը իր ռազմական ներկայությունը Հարավային Կովկասում։ Հիշեցնեմ, որ միայն Գյումրիում ռուսական ռազմապազային շուրջ 50 հեկտար տարածք է հատկացված անհատույց 46 տարի ժամկետով, այնինչ դրանց վարձակալության դիմաց Գյումրիի աղքատիկ բյուջե բավականին մեծ գումար կարող էր մուտքագրվել։ Երևանի քաղաքապետարանը պնդում է, թե դպրոցներում ու մանկապարտեզներում ջերուցման սեզոնը սկսվում է ոչ թե նոյեմբերի 15-ից, այլ այն ժամանակ, երբ այդ հաստատություններում այլևս հնարավոր չէ բնական միջոցներով ապահովել սենյակային ջերմաստիճանը։ Ավելին, քաղաքապետարանի աշխատակազմի հանրակրթության վարչության պետգանե Սողմոնյանը նաև հավաստիացնում է, թե պատրաստ են փոխհատուցել ջերուցման դեպքում վճարվելիք հավելյալ գումարները։ Քաղաքապետարանը հատուցելու է բոլոր այն գումարները, որը վերջում ամսվա վերջում կբացահայտվի, որ դպրոցը իր ունեցած գումարի սահմանով, ինչ ինքը աշակերտ թվով ֆինանսավորում է բյուջետ, չի բավարարում։ Քաղաքապետարանը ուրեմն համաֆինանսավորում է, եւ որևէ խնդիր այստեղ դպրոցի տնորենը, որպես դպրոցի տնորեն, հա, անձ կամ դպրոցը որպես միավոր, այստեղ որևէ խնդիր չունի։ Քաղաքապետարանի պաշտոնյան նշում է նաեւ, թե այն դպրոցների ու մանկապարտեզների տնորենները, որոնց ստուգայցերի ընթացքում չեն պահպանի սենյակային ջերմաստիճանը, կենթարկվեն պատասխանատվության։ Չնայած այս հավաստիացումներին, ծնողների խոսքով դպրոցներում աշակերտների թիվ նորեցոր նվազում է։ Լիանա Դոյդոյանի 8-ամյա դուստրն արդեն մեկ շաբաթ է դպրոց չի հաճախում։ Հիվանդ է։ Նարեկ Գասպարյանը պատմում է ցուրտ դասասենյակում անցկացրած ժամերի մասին։ Ես սովորում եմ Հակոբ Կոջանի կրթահամալիրում, դպրոց չեմ գնում արդեն մի շաբաթ, որովհետև հիվանդացել եի։ Ցուրտ էր այնտեղ։ Ահա։ Իսկ այնտեղ, որ մեկ-մեկ որ մրսում ենք, ուտկա ենք հագնում։ Հետո ձեռնոց գլխարկ էինք դնում, շարֆեր, եթե ավելի ցուրտ էր լինում, շարֆ էինք կապում։ Հա, դասարանում։ Մի օր գնացել էի, պլիտա են ձերեի տվել, սառը, ոնց որ սառուց լիներ։ Բա դասատուին չէիք ողոքում, որ ցուրտ ամրսում եք։ Չենք ասում էր կուրտկա հագեք։ Չնայած Նարեի մեծ ցանկությանը օր առաջ միանալու դպրոցական ընկերներին, մայրը հաստատակամ է, քանի դեռ երեխան չի կազդուրվել, դպրոց չի ուղարկի, եթե նույնիսկ բացակաները անհարգելի լինեն։ Դիմելով տաքուկ աշխատասենյակներում որոշում կայացնողներին, Լիանան առաջարկում է՝ խնայողություններ արեք, բայց ոչ երեխաների առողջության հաշվին։ Հաշվեք Երևանի, Երևանի քանի միլիոներ, 80 միլիոն դրամ գումար ծախսվեց եւ ամեն տարի, ոչ միայն դա, սովորական ծախ կանաչապատման տակ ինչքան գումար ա գնում, անընդհատ մենք այդ հարցումներով գալիս ենք, այսքան միլիոն դրամ կա գնացել ա մեքենաների, պաշտոնյաների մեքենայի ծեղզնման, վերազինման, բենզինի, հեռախոսային խոսակցությունը, չգիտեմ, տարբեր տեղեր լիքը գումարներ, որոնք անիմաց ծախսվում են, ինքը տաք սենյակում նստած որոշել ա, որովհետև գումարը հաշվել ա, որ այդքան ա հերիքում, առանց դուրս նայելու, առանց առավոտյան ուտանցքից գնալու դասարան եւ տեսնելու այդ երեխան ձեռնոցով գրում, թե չէ։ Լիանան ասում է, թե արդեն ակնարկներ են ստանում դպրոցի տնորենից, մինչև նոյեմբերի 15-ը դասասենյակները սալիկներով տակացնելու չնախատեսված գումարների վերաբերյալ։ Որովհետև իրոք մեր դպրոցը այսպես է պատասխան տալիս, որ մենք դպրոցի ֆոնդ չունենք, բայց ուզում ենք հաջորդ շաբաթվանից միացնել մեր ջերուցումը, չնայած քաղաքապետարանը դրա դիմաց չի վճարում, հետևաբես ով պիտի վճարի, ծնողը, եւ գալիս է դրամահավաքության խնդիրը։ Քաղաքապետարանի պաշտոնյան սակայն կտրուկ է հակադարձում դրամահավաքի մասին խոսակցություններին։ Թույլ տվեք ասել, ես չեմ հավատում, որովհետև այսքանից հետո ինչ արվում է քաղաքապետարանի եւ վարչական շրջանի կողմից
որևէ դպրոցի կամ մանկապարտեզի տնօրեն կխոսի գումար հավաքելու մասին ջերուցման, երբ որ մենք ծնողների հետ ենք հանդիպում եւ ծնողներին ենք անձամբ մենք ասում, որ ջերուցման համար եւ ոչ միայն ջերուցման համար, ընդհանրապես դպրոցներում դրամահավաքություն չկա եւ չի կարող լինել։ Մեր այցելության պահին Երևանի թիվ 120 հիմնական դպրոց ջերուցման համակարգը գործում էր։ Տնօրեն Գեղամ Հայրապետյանն ասաց, որ ընդամենը 3 են այն միացրել, քանի որ սալիկներով տակացնելը օգուտ չէր տալիս։ Հայրապետյանը իրեն թույլ է տվել ավելի շուտ ջերուցել դպրոցը գազի դիմաց նախորդ ձմեռ վճարած հավելավճարի պարագայում։ Եթե սա չլիներ, ապա ստիպված կլիներ այս տարի ևս խնայողություն անել։ Ուրեմն ստիպված պետք է, որ մինչև դեկտեմբեր տակորերին խնայողությամբ օգտագործեի, որ տեղավորվեի։ Հրազդան և Նարեկ հեռուստաընկերությունների համագործակցության շնորհիվ մեր հաղորդումները դիտում են Կոտայքի մարզի Հրազդան, Ծաղկաձոր, Չարենցավան, Աբովյան, Եղվարդ, Բյուրեղավան քաղաքներում, շրջակա բնակավայրերում, ինչպես նաև այն հասանելի Աշտարակ, Արմավիր, Էջմիածին քաղաքներում, Երևանի Քանաքերզեյթուն համայնքի բնակչությանը։ Նաև սկսել է գործել Հրազդան հեռուստատեսության թեժգիծը 202 92 094 98 88 14 հեռախոսահամարներով։